Բարոյ նախագահ, գործընկերներ, չափազանց շատ մարդիկ են արդեն սպանվել ընդամենը երկու օրվա ընթացքում։ Հազարավոր մարդիկ ստիպված են եղել փախչել իրենց տներից։ Ադրբեջանը ընտրել է ռազմական ուժով տեղում փաստական իրավիճակը փոխելու ճանապարհը։ Մենք հաստատակամորեն դատապարտում ենք Բաքվի ռազմական հարձակումը և կոչ անում վերջինիս մշտապես և վերջնականապես դադարեցնել իր ռազմական գործողությունները։ Իգիտություն ենք ընդունել հրադադարի մասին ստացված տեղեկությունները, սակայն մեզ անհրաժեշտ է, որ ամբողջովին դադարի բռնությունը։ Ադրբեջանն է կրում պատասխանատվությունը ամբողջովին և լիարժեքորեն պաշտպանելու քաղաքացիական բնակչությանը, հատկապես երեխաներին, ովքեր ապրում են Լեռնային Ղարաբաղում։ Տեղահանությունը և հարկադիր արտագաղթը էթնիկ հայերի Ղարաբաղից ընդունելի չեն։ Այսքանն ասելով հանդերձ, ցանկանում եմ վերահաստատել այս մարմնի նախկինում կայացված մի քանի որոշումները և Հայաստանի, և Ադրբեջանի ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը չպետք է դրվեն հարցականի տակ։ Դժվար է պատկերացնել այն տառապանքը և դժվարությունը, որ կրում են Լեռնային Ղարաբաղում բնակվող կանայք, երեխաներ և տղամարդիկ ամիսներ շարունակ։ Բաքվի իշխանությունները փաստացի փակել են լաչինի միջանցքը և խանութներում դատարկությունն է։ Տեղորայքը ավարտվել է, էլեկտրաէներգիան, բենզինը չեն բավականացրել։ Վերջին շաբաթների ընթացքում բազմաթիվ գործընկերների հետ միասին, ովքեր այստեղ սենյակում ներկա են, մենք ջանք ու եռանդ չխնայելով աշխատել ենք, որպեսզի այս կարիքի մեջ գտնվող մարդկանց համար ապահովենք մարդասիրական ծառայությունը և օգնության հասանելիությունը, հատկապես հղիների, երեխաների և տարեցների համար։ Եվ հենց հույսի մեկ նշույլ ի հայտ եկավ, մարդասիրական առաքումները թույլ տվեցին հասցնել Լեռնային Ղարաբաղ, Բաքուն կրկին հավաստիացնում էր, որ ձեռնպահ կմնա ուժի գործադրումից, որը ահռելի տառապանք, որը խախտվեց և ահռելի տառապանք պատճառվեց առանցանց անհրաժեշտ վիճակում գտնվող բնակչությանը։ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը արժանի է ապրել անվտանգության մեջ, արժանի են, որ իրենց իրավունքները պաշտպանված լինեն։ Լաչինի միջանցքը բաց պահելը կենսական կարևորություն ունի մարդասիրական պատճառներով, ինչպես նաև քանի որ դա մշակութային և սոցիալական կամուրջ է Ղարաբաղում ապրող հայազգիների համար։ Բաքուն և Ղարաբաղի հայերը պետք է վերադառնան երկխոսության։ Այս հակամարտությունը, որը սկսվել է ավելի քան 30 տարի առաջ, չափազանց մեծաթիվ զոհեր է տվել տարածաշրջանում բնակվողներին, անհրաժեշտ է տևական խաղաղություն Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Դա անհրաժեշտ է նաև մեզ, իսկ դրան կարելի ասել միայն բանակցությունների սեղանի շուրջ։ Մենք, ես շարունակենք դա հստակ հայտնել երկու կողմերին։ Ես կոչ եմ անում ձեզ իրենց վերադառնալ բանակցություններին, որոնց միջնորդը Եվրամիությունն է։ Հիմա է լարվածությունը թոթափելու ժամանակը, և ես ցանկանում եմ ընդգծել, որևէ երկիր չպետք է ներկայիս իրավիճակը օգտագործի Հայաստանի ժողովրդավարությունը ապակայունացնելու նպատակով։ Լեռնային Ղարաբաղում կանայք, տղամարդիկ և երեխաներ և ընդհանրապես տարածաշրջանի բնակիչները արժանի են ապրելու առանց վախի, առանց բռնության վախի, առանց տներից հեռացվելու, հարկադրաբար հեռացվելու վախի, առանց իրենց իրավունքներից, լեզվից, կրոնից զրկվելու վախի, նրանք արժանի են ապրելու խաղաղության մեջ, ինչպես բոլորս։ Շնորհակալություն։